Ինչպես պաշտպանության բանակի բոլոր դիրքերում, այնպես էլ հարավարևելյան առաջնագծում, հայրենիքի պաշտպանությունը վստահված է մարտական ոգով օժտված ինձարայողների, ովքեր օր ու գիշեր պատասխանատվության բարձր զգացումով են մոտենում ծառայությանը և հետևողականության շնորհիվ կարողանում են լիարժեք իրականացնել իրենց առաքելությունը, իհարկե չմոռանալով պահպանել անվտանգության կանոններն ու զգոնության բարձրաստիճանը։ Մարտական հերթապահությանը մոտենում ենք շատ զգոն, աչալուրջ, դիտարկումներ են կատարում անդադ և մարտական դրամադրություն ունենք։ Հայրենիքի համար պատրաստ ենք ջանք ու եռանչ խնայենք, նաև պատրաստ ենք պատերազմի խաղաղության հասնելու համար։ Մարտական հերթապահության հաջող ընթացքին նպաստում են նաև ինժեներական և ամրաշինական ենթակառուցվածքներն ու պաշտպանական նոր տեխնոլոգիաները, ինչպես նաև առողջ վարոյոգեբանական մթնոլորտը։ Զինծառայողները վստահեցնում են, որ գոհ են իրենց ծառայությունից և կենցաղ սպասարկման պայմաններից։ Կարևոր է դիրքում միասնությունը, մի ընտանիքի պես պետք է լինենք, որպեսզի կարողանանք ծառայել միասին։ Այս հատվածում մարտական հերթապահություն իրականացնող զինծառայողների պատրաստության բարձր մակարդակը փաստվել է նաև 2017 թվականի փետրվարին, երբ հակառակորդի դիվերսիոն հետախուզական խումբը հանդիպել է ոչ միայն բարձր մարտական ոգով օժտված, այլև հմուտ ու արեստավարժ մարտիկների դիմադրությանը և միջանկյալ հատվածում թողնելով 5 դիակ դիմել է փախուստի։ Այսօր էլ պաշտպանության բանակի մարտական դիրքերում կանգնած են իրենց նախորդներին արժանի զինծառայողներ, ովքեր իրենց ամենօրյա ծառայությամբ փաստում են, որ պատրաստ են հայրենիքի իրենց վստահված հողակտորը պաշտպանել թե նման և թե առավել մեծ մասշտաբների մարտական գործողությունների ժամանակ։